Բարի քեսօր, եթերում Մահամբենի հայրեն տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ցիցիշվիլի անվան մանկական կլինիկայում մահացել է եւս մեկ վարակված նորածին երեխային, Աբխազիայից էին տեղափոխել Թբիլիսի։ Դրա մոտ հաստատվել էր հնդկական շտամը, երկրում համաճարակաբանական իրավիճակը բարդ է վերջին ժամանակներում, առաջին անգամ կորոնավարակի նոր բռնկումների մակարդակը կտրուկ աճել է եւ վերջին 24 ժամվա ընթացքում երկրում արձանագրվել է 2616 նոր դեպք, 26 մահվան ելք։ Կորոնավարակի հայտնաբերման դրականության օրական ցուցանիշը կազմում է 7.19%. Հրաստանի վարչապետը կառավարության այսօրվա նիստում արձագանքել է երկրում առկա իրավիճակին, Իրակլի Ղարիբաշվիլին ստեղծված իրավիճակը տակնաբալի է գնահատել և կոչ արել քաղաքացիներին անհապաղ պատվաստել, նշելով, որ այդ առումով բնակչությունը պետք է կանգնի կառավարության կողքին։ Իրակլի Ղարիբաշվիլի խոսքով կառավարության ձեռներկած քայլերը տվել են կոնկրետ արդյունքներ, ինչը արտահայտվել է ապրիլ ամսվա աննախադեպ տնտեսական աճով։ Կառավարության ղեկավարը շեշտել է պատվաստումների անհրաժեշտությունը։ Շարունակվում է ներքին գործերի նախարարության աշխատակիցների պատվաստման գործընթացը։ Հանրապետության հիվանդանոցում ներկադրությամբ պատվաստում են ստանում հրշեջ փրկարարներ ու ծառայությունների գործակալության աշխատակիցները։ Նրանք պատվաստվում են Սինաֆարմ և Սինավակ պատվաստանյութերով։ Նախարարության ավելի քան 200 աշխատակից օրական պատվաստվում են համընդհանուր պատվաստումների շրջանակներում։ Ներքին գործերի նախարարության աշխատակիցների պատվաստման գործընթացը սկսվել է մայիսին և այս փուլում պատվաստվել է ընդհանուր առմամբ մոտ 10,000 աշխատակից։ Համաճարակի տարածումից ի վեր գլոբալ գրանցվել է ավելի քան 190 միլիոն COVID-19 դեպք և 4 միլիոն մահվան ելք։ ԱՄՆ-ն վիրուսների տարածվածության և մահացության ցուցանիշով առաջին տեղում է։ Վերջին ամսվա ընթացքում վիրուսի նոր դեպքերի թիվը կտրուկ աճել է։ Վիրուսի դեպքերի թիվն աճում է նաև Եվրոպայում։ Վերջին օրվա ընթացքում Մեծ Բրիտանիայում COVID-19-ը հաստատվել ավելի քան 32,000 քաղաքացու մոտ։ Համաճարակաբանական իրավիճակը վատթարացել է նաև Հունաստանում, որտեղ կառավարությունը նախատեսում է սահմանափակումներ մտցնել։ ԱՄՆ-ի նախագահ երկրում կորոնացուցանիշի բարձրացման պատճառով բնակչությանը կոչ է անում անհապաղ պատվաստվել։ «Խնդրում եմ ստացեք ձեզ հասանելիք պատվաստանյութը հենց հիմա», ասել է Բայդենը հանրությանը։ Ըստ ԱՄՆ-ի հիվանդությունների վերահսկման կենտրոնի, վերջին 30 օրվա ընթացքում վիրուսի ամենօրյա դեպքերի թիվը գրեթե եռապատկվել է։ Հունիսի 18-ից հուլիսի 18-ը ընկած ժամանակահատվածում հանրապետությունում COVID-19 դեպքերի թիվը 12,000-ից հասել է 32,000-ի։ Լելոն Վրաստանի համար կուսակցության առաջնորդը նախաձեռնում է կոալիցիա կազմել։ Ըստ Մամուկ Ախազարաձեի, ստեղծված իրավիճակից ելնելով, ընդդիմադիր ուժերը պետք է խորհրդակցություններ սկսեն ստվերային կոալիցիան կառավարության, ինչպես նաև վարչապետի թեկնածուի ձևավորման վերաբերյալ։ Միևնույն ժամանակ Մամուկ Ախազարաձեն դնում է մեկ պայման. պետք է համաձայնություն ձեռք բերվի, որ հաջորդ կառավարությունում իրավապահ նախարարները չեն առաջադրվի ազգային շարժման կողմից։ Այսօր վրացական երազանք ժողովրդավարական Վրաստանը կառաջադրի Թբիլիսի քաղաքապետի թեկնածու։ Այս մասին վրացական երազանքը տեղեկությունը տարածում է իր Facebook-յան էջում։ Առկա տեղեկատվության համաձայն Թբիլիսի քաղաքապետի թեկնածուի առաջադրումը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին կանցկացվի Թացմինդայի պարկում։ Միջոցառումը նախատեսված է երեկոյան ժամը 8-ին։ Հուլիսի 5-ին լրատվամիջոցների նկատմամբ բռնության փաստերի վերաբերյալ հետաքննությունները շարունակվում են։ Նշենք, Ֆորմուլա հեռուստաընկերության լրագրող Լուկա Խաչիձեն ստացել է տուժողի կարգավիճակ։ Նույն հեռուստատեսության լրագրող Գյորգի Գաբունյան նույնպես մտել է դատարան, որին նույնպես պետք է տրվի տուժողի կարգավիճակ։ Ռուստավի օրի լրագրողներն ու օպերատորները Թբիլիսիի գլխավոր դատարանում են։ Նրանց փաստաբանի խոսքով այսօր ուսումնասիրվելու են օպերատորի դեմ ուղված տեսանյութերը, իսկ լրագրողին կտրվի տուժողի կարգավիճակ։ Դատարան են կանչված նաև այլ ԶԼՄ-ների ներկայացուցիչներ։
Ներքին գործերի նախարարությունը հուլիսի 5-ի հակատ Թբիլիսի Pride-ի ժամանակ Բերմանը ենթարկել եւս մեկ քաղաքացու իր մասնագիտական գործունեության մեջ լրագրողի նկատմամբ բռնություն գործելու, բռնությամբ սպառնալու եւ խմբակային բռնության մեղադրանքով։ Քննության պարզվել է, որ մեղադրյալը ֆիզիկական եւ բանավոր կերպով բռնությանը ենթարկել տեղեկատվելի օպերատորին։ Նշենք, հուլիսի 5-ից 6-ը կայացած հանրահավաքների ընթացքում ընդհանուր առմամբ ձերբակալվել է 26 քաղաքացի։ Ավարտվել է Ուկրաինայի, Մոլդովայի և Եվրոպական խորհրդի նախագահների այցը Վրաստան։ Բաթումի միջազգային համաժողովի մասնակիցները աշխատանքային օրվա ավարտին ընտրել են Գոնիո Բանդի տարածքում։ Ներկային Վրաստանի նախագահը, վարչապետը, արտաքին գործերի նախարարը, ինչպես նաև Եվրոպական խորհրդի, Ուկրաինայի, Մոլդովայի նախագահները։ Ներքին գործերի նախարարությունը Թբիլիսիում եւ Մարնեուլիում գողական աշխարհի հետ կապ ունենալու մեղադրանքով Բերմանը ենթարկել 8 անձի։ Քննության պարզվել է, որ մի քաղաքացի տոկոսադրույքով վարկի պատճառով պայմանավորված վեճ է ունեցել մեղադրյալներից մեկի հետ։ 2021 թվականի ապրիլին եւ մարտին մեղադրյալները գողական հիմունքներով ֆինանսական վեճ են լուծել Թբիլիսիի թաղամասերից մեկի բնակելի տարածքում։ Գողական կանոնով վեճ լուծելու արդյունքում ընդունված որոշման համաձայն նա տուժողից չէր կարող ստանալ վիճելի գումարը 26,000 ԱՄՆ դոլար, քանի որ նրա գործունեությունը չէր համապատասխանում գողական աշխարհի կանոններին։ Շարլ Միշելի Վրաստանայցը գնահատում է քաղաքական սպեկտորը։ Անդիմությունը կենտրոնանում է Եվրոպական խորհրդի նախագահի կողմից հնչած դատավորների ընտրության հետ կապված ուղերձի վրա։ Ըստ նրանց, վրացական երազանքը խախտել է ապրիլի 19-ի պայմանագիրը արդարադատության համակարգը բարեփոխելուց առաջ ծմահ ընտրելով Գերագույն դատարանի դատավորներին։ Այլը իշխող թիմի դիրքորոշումը։ Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահը ասում է, որ Շարլ Միշելի փաստաթուղթը չի խախտել Գերագույն դատարանի դատավորների ընտրությամբ։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք երեկոյան։